Արցախում առողջապահության ոլորտում ճգնաժամը խորանում է։ Որոշ դեպքերում ողբերգական զարգացումները հնարավոր է դառնում կանխել միայն ոլորտի ներկայացուցիչների անձնուրաց աշխատանքի շնորհիվ։ Սակայն արդեն նաև դեպքեր ունենք, երբ դա էլ չի փրկել։ Մարդիկ մահացել են ժամանակին բուժօգնություն չստանալով։ Պատճառը ոչ ավել ոչ պակաս վարելքի պակասն է։ Տվյալ դեպքում բացակայությունը իրականում ինչ իրավիճակ է Արցախի առողջապահության ոլորտում։ Իրավունք TV-ին առիթ է ընձեռնվել զրուցել անձամբ առողջապահության նախարար Վարդան Թադևոսյանի հետ։ Ժամ-ժամ է մեր մոտ իրավիճակը փոխվում, ոչ թե օրերով, այլ ժամերով է փոխվում։ Դե բնական է, ամենագերխնդիրը հանդիսանում է նրանում, որ մենք արդեն վարելիքի լուրջ խնդիր ունենք և ընդհանրապես առաջիկա օրերին ընդհանրապես հիմա պատկերացրեք, որ մենք կրճատում ենք շտապօգնության մեքենաների քանակը, խնդրում ենք, որ բժիշկները այդ անապահովպեսի դրան օգնություն մանրամասը պարզեն, ինչ կարան անեն հեռավար նոր օգտագործել մեքենան հիվանդին մոտ հասնելու համար։ Կապը շրջանային բուժմիավորումների հետ ամենամինիմալ վիճակի վրա է դրված։ Դա բնական է, որ ոչ բոլոր հիվանդներին են կարողանում շրջանից տեղափոխել քաղաք ու նույնպես շրջանի մասնագետները, նեղ մասնագետների հետ հեռավար քննարկում են անում, լիարժեք նոր որոշում կայացնում տեղափոխել թե չէ։ Այսինքն հիվանդի ծանր վիճակը դեռ քննարկվում է, հետո նոր որոշում կայացնում։ Եվ այս ամեն ինչը գալիս է նրա պատճառով, որ վարելիքը ամենախնայողաբար տարբերակով պետք է օգտագործվի։ Եվ կապված դեղորայքի ներմուծումը մեր մոտ մեծ խնդիր է, որտեղ մենք ամբողջությամբ դեղորայքը ներմուծում ենք Արմիր Խաչի հեռնատարների օգնությամբ, որոշ ժամանակ իհարկե աջակցություն ենք ստանում Ռուս խաղապարների կողմից իրենց հեռնատարները, բայց հիմա ընդհանրապես ոչինչ չկա։ Եվ սա ինքներդ եք պատկերացնում առաջկարապերի անհետաձգելի բուժօգնություն ցուցաբերելու համար կարող են և դեղորայք ընդհանրապես չլինի, որը որ արագ պետք է կազմակերպվի Հայաստանի Հանրապետությունից բերելու։ Պլանային վիրահատությունները նման իրավիճակներում ամբողջությամբ կանգնեցվում է և կատարվում է միայն անհետաձգելի վիրահատությունները։ Եվ սա բնականը բերում է իր հետ խնդիրներ, որ պլանային եթե երկար ժամանակ չես անում, նույնպես դառնում է անհետաձգելի։ Սա կապված է նրանով, որպեսզի մաքսիմալ խնայողաբար օգտագործեն այն բժշկական պարագաները և դեղորայքը, որ մենք ունենք օգտագործելու համար։ Իսկ կան հիվանդներ բնականաբար, որոնք ինսուլինային կախվածությունն են, դիալեզից են օգտվում, այս հիվանդների վիճակը ինչպես է։ Մեծ խնդիր է առաջացել դիալեզի հիվանդների համար։ Առաջիկա օրերին վերջանում են այն պաշարները, որ օգտագործվում են դիալիզի սարքավորումների աշխատանքի համար։ Որոշ քանակի, շատ քիչ քանակի, որը որ բավարար չի, Ռուս խաղապահները իրենց ուղղաթիռով են օգնել, որպեսզի ունենանք, բայց դա բավարար չի և օրերի քանակը դրանից չի հետաձգվել։ Մենք նորից աշխատում ենք այդ ուղղությամբ, որ շարունակաբար այդ մեծ ծավալի գույքը ամեն անգամ փոքր մասը տեղափոխվի Արցախ, որ կարողանանք այդ ոչ թե պաշար հավաքենք, այլ աշխատանքները կարողանանք շարունակենք։ Ինչ իրավիճակի հետ կբախվենք, պարոն Թադևոսյան, եթե այս իրավիճակը ըստեյության հանգուցալուծում չունենա և Արցախը չապաշրջափակվի, ինչ իրավիճակի հետ կոնկրետ առողջապահության համակարգի վերաբերյալ բնականաբար, ինչ խնդրի առաջ կտանգնենք։ Բնականաբար կունենանք ավելի մեծ թվող բուժարաններ, որոնք ունենան անապահ բժշկական օգնության կարիք, և բնականաբար կունենանք մահեր և անդառնալի կորիստներ։ Այս պայդրության պարոն Թադևոսյան, եղել են դեպքեր, որ շտապօգնության ժամանակին չհասնելու պարագայում հասկանալի պատճառներով իրացվել են։ Ունեցել ենք երկու դեպք, որ շտապօգնության մեքենան օբյեկտիվ պատճառով ուշ է հասել բժշկական օգնությունը ցուցաբերելուց, արդեն շարունակ մահացած է երեխա։ Իսկ հղիների մահը շարունակական կարան, եւ ավելի շատանան ու ավելի հաճախական
Իսկ հղիների մանկահասակների հետ կապված այսօր որն է առաջնային։ Հղիների համար մենք ունենք որոշակի վիճակագրություն, որ մենք ունենք ավելի շատ բաղաժամ սննդաբերություն եւ ունենք վիժումներ, ցավոք սրտի կորցնում ենք պտուղին եւ սա եւ զարմանալի չի, որտեղ շատ հղիներ լիարժեք սննդակարգ չեն ստանում, լիարժեք չեն սնվում եւ սա հենց ակնկալվող առաջին նշաններն է, որ արդեն ունենք, ոչ վերջերս, արդեն բավական ժամանակ բավական շատացել են վիժումների թիվը։ Եվ սա ես կապում եմ առաջի հերթին ոչ թե բժշկական օգնության, այլ ոչ համապատասխան սննդակարգ օգտագործելու հետևանք։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն Թադևոսյան, ձեր կոչը, հորդորը մեր հայրենակիցներին, այն հիվանդներին, պացիենտներին, ովքեր որ ունեն առողջական խնդիրներ, ինչ անել, որպեսզի հնարավորինս զերծ մնալ, հա, բուժօգնության դիմելուց, հաշվի առնելով ստեղծված օբյեկտիվ իրավիճակը, ինչպես կարողանալ առաջին բուժօգնությունը ցուցաբերել ինքնին։ Ես կոնկրետ մեր Արցախի բնակչությանը կոչ կանեի, որ իրավիճակը ամբողջովին մտնանք, ավախ որ պետք է ամբողջովին ուզեն թե չուզեն, յուրաքանչյուրը, ես ունեմ արդեն դրա փորձը բազմաթիվ անգամ, իր անձը նայում է յուրովի, պետք է հասկանանք, որ շտապօգնություն չպետք է կանչել ցանկացած իրավիճակում, իհարկե ցանկացած իրավիճակում մենք արտավորել ենք հասնել, բայց այս իրավիճակում պետք է ընդունել համարեն, որ հեռավար օգտատությունը գուցե բավարարի եւ կարիքը չլինի մեքենայի այցելությունը անձամբ։ Որտեղ եթե մենք մեքենայով տեղափոխում ենք հիվանդանոց, հատուկ որևէ գործողություն չի կատարվում, նորից այդ մեքենան պետք է սպասի ու վերադարձնի հիվանդին տուն։ Իհարկե, եթե դրա կարիքը կա, միանշանակ արվում է ու կարվի, բայց լինում են դեպքեր, որ դա կարել է հեռահար օգտատությունով հարցելուցել։ Բայց մարդիկ կան, որ գտնում են, որ իր դեպքը եզակի համար պետք է անպայման բուժօգնությունը գա ու արկա իրեն ցուցաբերեն, եթե անհրաժեշտ տեղափոխեն։ Բնականաբար ես կոչ կանեի, որ նման իրավիճակները նաև ամբողջովին դիտեն։ Եվ լինեն հանդուրժող եւ երբեմն բուժօգնությունը ժամանակին չհասնելու դեպքում չպետք է դանձնավորեն, անձից չի կախված, այլ օբյեկտիվ պատճառներից, որ մի մեքենան, որ նախկինում ասենք մի քանի ժամում պետք է 10 կանչի գնա, հիմա պետք է բնականաբար 20 կանչի գնա, որտեղ թիվը չի պակասել, բայց մեքենաների թիվն է պակասել։ Եղապ, անչափ շնորհակալ եմ, պարոն Թադևոսյան, շնորհակալ եմ իրական իրավիճակը ներկայացնելու համար, շնորհակալ եմ, լավ եղեք, առողջ եղեք։ Ոքե լավ եղեք, շնորհակալ եմ։ Ձեզ, պարոն Թադևոսյան։